Մերեք ամբողջ ազգը ողնենք այդ մարդուն, ինչպես միշտ մեր թազա հենց մարդուն նշանակում եմ, որ ձի չպնովենք մարդուն ավեսի շկցենք, որ նշանենք, որ ավես չունակ, դաժե տնից ձուրս գետա գործի, սա ազգով պտի պադերշկանք, բոլոր տելում եք, սա գրագիտ երեխեք եք, խելացի մարդիք եք, մեկ խելացի մարդա, գրագիտ մարդա մեծ կապեր ունի սփյուռքում, մեծ կապեր ունի մեծ պետությունների հետ, սենց մարդը լիսոր մեզի պետք է։ Ներդրում ես կբերի։ Ընձի թումայո, եթե խոստացել է մարդը։ Երեք Նիկոլ Փաշինյան անդիմադիրները պահանջում էին, որ իր քաղաքացիության հետ կապված փաստաթղթեր հրապարակեր։ Չեք կարծում, որ ի վերջո նախագահի լեգիտիմության հետ կապված խնդիր կա։ Անդիմությունը միշտ էլ աժոտաշ պիսարքի, անդիմության գործը է դա։ Հիմա մենք պետք է չնեղանանք անդիմությունից, որովհետև եթե դրան շանի, մեր երկրում անդիմություն չի լինի։ Հիմա իրանք պահանջում են, ուրիշ բան, դաժե եղած բան էլ կարան, եղած բան էլ կարան շեղեն, ասեն դիտես չի ասեն։ Ինչ խնդիր կա, որ չի ցույց տալիս այդ փաստաթղթերը։ Չկա ոչ մի խնդիր, ամեն ինչ աշխարհած, ամեն ինչ օրենքի մեջ է, ընդդիմությունն էլ կարա խոսա, ինչ ուզնա կարա խոսա։ Անդիմության գործն է դա։ Ձեզ որտեղից այդ վստահությունը, որ նման խնդիր չկա։ Պետություն կա, օրենք կա, թիվ կա, թվաբանություն կա, խոմենցնաց օթի միջից ոչ մի բան չի։ Բանավոր է այդ մասին խոսում միայն, պարոն Սարյան։ Դա աղջիկ ջան, կան օրենքի մարդկանց արծա։